Անվտանգություն, ինքնիշխանություն, վճռականություն, դիմակայունություն։ Եվրամիությանն անդամակցություն, զարգացած տնտեսություն, ուժեղ բանակ, վստահելի դաշնակիցներ։ Ազգային արժանապատվություն, միասնականություն, համերաշխություն, պատասխանատվություն։ Օրենքի գերակայություն, անկախ դատարան, կոռուպցիայի մերժում։ Բարձր աշխատավարձ, անվճար բարձրագույն կրթություն, հասանելի առողջապահություն, արժանապատիվ թոշակ։ Հանուն հանրապետության, քո ձայնը խորհրդարանում։ Ողջույն հարգարժան հետևորդներ, սիրելի հայրենակիցներ, ուղևորվում ենք Արարատի մարզ, լինելու ենք մի քանի գյուղերում, Զանգակատուն, Երազ, Սուրենավան, Արմաշ և հանդիպելու ենք մեր աջակիցների, մեր համախոհների հետ, նաև մեր ծրագրերն ենք ներկայացնելու Արարատի գյուղերի մեր սիրելի հայրենակիցներին ճանապարհին փորձենք վերջին իրադարձությունները ամփոփել Ռուբենի հետ։ Ռուբեն, ինչ կա Մոսկվայից գիտեմ, որ վերջին օրերին ակտիվացել են, աճում են Հայաստանի դեմ ուղղված քաղաքական, փորձագիտական հարցակումները շրջանակներից։ Ես տեսա միայն զուգանվներ արդեն սկսել։ Մինչ այդ էլ Վալոդինը, այսինքն Պետդումայի նախագահը, եւ սա փաստորեն մենք պետք է հասկանանք, որ ուղղակի արդեն ստանում է ինստիտուցիոնալ բնույթ։ Փաստորեն Պուտինի հայտարարությունները, թե Մոսկվայում քաղաքական դասի, թե Երևանում իրենց պրոքսիների կողմից արդեն ընկալվել է որպես հրաման, որպես հրահանգ, եւ հիմի ամեն մեկը արդեն այդ օրակարգը իր մասում հրաման Հայաստանին օբստրուկցիայի ենթարկել, Հայաստանին դնել աննախադեպ ճնշման տակ, որպեսզի Հայաստանի քաղաքական կամքը ենթարկվի ռուսական շահերի։ Սա արվում է ուրեմն հիբրիդային պատերազմի բոլոր այդ գործիքակազմը բոլոր ձևերը օգտագործելով, այսինքն թե տեղեկատվություն, ապա տեղեկատվություն, թե քաղաքական դիվանագիտական ճնշում, որի մասին մենք հիմա խոսում ենք, դրան գումարվելու է նաև տնտեսական ճնշումը։ Մենք նաև Երևանից ենք լսում կոչեր, որ մեր սիրելի ռուսներ, խնդրում ենք թանկացրեք գազը, խնդրում ենք փակեք լարսը, абսուրդ է ուղղակի։ Ասում ենք փակենք, սրանք ասում են խնդրում ենք փակեք էլի, հա։ Ինչքան շուտ այնքան լավ։ Պուտին պամագի, այ մոտավորապես։ Դրան զուգահեռ ուշագրավ է նաև մեր մրցակիցների արտահայտած մտքերը, դրանք որովհետև զուգահեռվում են։ Այո, ուրիշներ, նաև փորձագիտական Դե հա, Սալավիովի մոտ վակխանալյան հակահայկական շարունակվում է եւ շարունակվելու է եւ ոնց որ դեռ պիկին չի հասել, այսպես ձեռքի հետ ֆրագմենտներն են դուրս գալիս։ Հակահայկականա թե ավելի շատ թիրախավորվում են կոնկրետ քաղաքական խմբեր եւ նպատակներ։ Ըստ էության հակահայկական է, Արման։ Հակահայկական է, որովհետեւ ուղղված հայկական պետականությանը դա հակահայկական է, վերջ։ Այնիշ դեմ է պետությանը եւ նույնիսկ յան ազգանունով եւ իրանք կողմնակից են, դա չի նշանակում, որ իրենք հակահայկական չեն։ Խոսքը վերաբերվում են ինքնությունը ուրացած
հավատուրած, ազգուրած այդ խաժամուժին փոքրաթիվ, դրա մասին չի խոսքը, դրանք հայ չեն, հայություն չեն, Հայաստան չեն եւ չեն կարող լինել։ Ռուսաստանի դիրքորոշումն ակնհայտ է։ Ամեն ինչ ընդդեմ մոբիլիզացված է ընդդեմ Հայաստանի Հանրապետության եւ այդ կոչը որպես գործողության, այսպես հիմք ընդունված է նաեւ տեղական պրոքսիների կողմից։ Ինչը եւ ֆիքսում։ Հիմա գալով ներքինին մենք տեսնում ենք ինչ։ Մենք տեսնում ենք առաջինը էլի որ այդ ուժերը կոչ են անում վերականգնել Ռուսաստանի հետ մեր իբր դաշնակցային հարաբերությունները, մեկն էլ կա Ռոբերտ Քոչարյանը հզոր դաշնակից մցրել է իր այդ երամիասնական կոչի մեջ, դե այս ամենն էլ գալիս է նրանից, ինչը հենց Նիկոլ Փաշինյանն է ասում, որ այո, մարդիկ մեզ կշտամբում են, որ ինչ են սրանք թրև գալիս փողոցներում, այլ ոչ թե բանտերում են, եւ ասում է, որ ճիշտ են ասում, եւ ասում է, որ քանի մարտի 1-ի հարցով գլխավոր մեղադրյալը պատժված չէ Հայաստանում, չի լինելու այն զգացումը, որ արդարություն կա, եւ ինչ է ասում։ Ասում է, մենք ժողովրդով կգնանք եւ այլ եւ այլ։ Ներողություն։ Ժողովրդովը 2018-ին էր։ Լավ, հասկացանք ժողովրդովը 2021-ին է։ Հիմա կա պետություն, կա դատաիրավական համակարգ, կա դատախազություն, կա դատական իշխանություն։ Ժողովրդով չի։ Եվ կա դատավճիռ, որը պետք է նշածս ինստիտուտներն ուղղակի կատարեն։ Բարի եղեք կատարեք էլ ժողովրդի վզից վերիքա կախկանք այս ամեն ինչ։ Եվ Չաքուջի վրա էլ այդ որ կար, մինչև հիմա բանտիկը կապած դրած է։ Մինչդեռ հակակոռուպցիոն կոմիտեն ամենօրյա ռեժիմով երեկել մի ֆանտաստիկ զրույց էր հրապարակված։ Հիմա պետք է հասկանալ այս ամենը կազմակերպված հանցավորության դեմ պայքարի տրամաբանության մեջ է հետաքննվելու, թե որպես էպիզոդ։ Մենք դեռ մնում ենք սպասելով, խնդրեմ։ Դե ճիշտ ասած ընդհանրապես այս դրակաշարքներ եւ կոռուպցիոն դրսևորումները ընդրականս ամբողջ գործընթացում մինչև վերջ նաեւ ոչ իրավական, ոչ քաղաքական իմաստով իր վտանգավորությունը ամբողջությամբ չի ձևակերպվել։ Այո։ Սա ստեյության հարցակումա սահմանադրական կարգի դեմ միանշանության անվտանգության դեմ։ Մենք սենց ընտրակաշարք ասում անցնում ենք, բայց ես կարծում եմ, որ այս բացահայտումների հետ պիտի լինի նաև հստակ գնահատական ու այն ծանրությունը, որ ընտրակաշարքով ընտրություններ անցկացնելու հետևանքը կարող է առաջացնել մեր պետության համար, ամբողջությամբ նաև չի ասվում եւ չի գնահատվում եւ ժողովուրդը ամբողջությամբ չի պատկերացնում, թե դա ինչ հարված կարող է հասցնել մեր պետության անվտանգությանը։ Չկա ժողովրդավարություն, չկա ժողովրդի կամքով ձևավորված իշխանություն, չի լինելու հայկական պետականություն։ Այո։ Այսինքն այն նպատակը, որ Պուտինը Ալիևի Էրդողանի հետ 2020 թվականի նոյեմբերի 9-ին իր հեղինակած հայտարարությամբ դրել էր, սրա այդ նպատակի իրագործումը չեն կարողացել իրենց իր ավարտին հասցնել, հիմա շարունակվում է։ Այո։ Եվ դա ունենում է տարբեր դրսևորումներ, այդ թվում նաև այն ուժերի կողմից, որոնք անթակույց աջակցություն ունեն Պուտինի կողմից, Պուտինը ասել է, որ դրանք իմ մարդիկ են։ Այո, բարեխոս։ Եվ հիմա ուրեմն բոլոր անթույլատրելի, բայց իրենց համար հասանելի միջոցները գործադրելով ուզում են հասնել իրենց նպատակին։ Սա կարևոր արձանագրում է, որ պիտի անենք։ Այս համատեքստում շատ ուշագրավ է 2017 թվականի ընտրությունների վերաբերյալ Ծառուկյանի դեմ կայացված
դատավճիռ։ Անմեղ ծառուկ է։ Ուրեմն շուտ անցած օրը Այո։ մենք Շենգավիթում մեզ մարդ էր մոտեցել, ասում էր բոլորս փող ենք վերցրել, Հա։ բայց դատարանը այդ մարդուն արդարացրել։ Հա, Այդ մարդը շատ տենց վրթոված մեզ ասում է, լավ, մեր աչքի առաջ է տեղի ունեցել, բա դու գետինը չեք մտնում։ Եվ այս իմաստով կոռուպցիոն հանցագործությունները մեզ համար պիտի ունենան ծայրահեղ նաև ընկալում եւ դրանով պիտի նաև կարողանանք այդ ընկալման համարժեք պատիժ սահմանել, ուրեմն քրեական օրենսգրքով նախատեսված։ Ես շատ ավելի ծայրահեղ պատժի կողմնակից եմ։ Ես կարծում եմ, որ պետության հայրենիքի դավաճանությանը հավասարազոր պատիժ պիտի նախատեսվի կոռուպցիայի համար։ Այո։ Որտեղ սպանությունը գոնե գիտես մի հոգի է սպանվել եւ դա հետևանք է առաջացրել որոշակի ֆիզիկական անձի։ Կոռուպցիայի արդյունքում կարող է ամբողջ ենթակառուցվածքներ վնասվել, պետության անվտանգությունը կարող է սասանվել եւ Դա ժանգ է պետության եւ հասարակության բարոյականության եւ գոյության հենասյուների վրա։ Ու այդ ժանգը բերողը, այո, թևերը կտրելա պետք ուղղակի։ Հիմա տեսեք այն անձինք, ովքեր այսօր մենք գնահատում ենք որպես պետության դեմ դուրս եկած, դրանք բոլորը կոռուպցիոներներ են։ Այո։ Եվ կոռուպցիայով կառավարող եւ կառավարվող։ Այո, երկուսն իրար հետ։ Այլ բան այդ մարդիկ չեն Թե տես։ Սամվել Կարապետյանը, թե Ծառուկյանը, թե Քոչարյանը, թե սրանց ձագերը։ Ուրեմն իրենք բացի կոռուպցիայից ուրիշ ոչինչ չգիտեն։ Ոչինչ։ Դե հիմա մենք տեսնում ենք նաև այդպես շատ համարժեք երբեմն գնահատականներ գործող իշխանության կողմից այս վարքագծի վերաբերյալ։ Բայց գիտեք, ես կարծում եմ, որ գնահատական մենք կարող ենք տալ։ Մենք էլ ենք տալիս գնահատ, բայց մեր ու իրանց տարբերությունը ո՞րն է։ Մենք քաղաքական։ Իրանք կնիք ունեն, մանդատ ունեն, մենք կարող ենք գնահատական տալ։ Պետական ինստիտուտները այնպես աշխատացնել, որպեսզի ուրեմն ընդհանրապես կոռուպցիոները գողը ավազակը ինչպես օրինակ շատ ու շատ բարձրաստիճան պաշտոնյաներ իրենց լայվերում են սիրում Այո։ արտահայտվել այս նույն անձանց վերաբերյալ։ Ուրեմն ըստ էության մենք գործ ունենք պետության անգործության, Հաստորեն։ պետական Կամ անկարողության։ անգործության։ Այո։ Մեր պետական ինստիտուտները չեն կարողացել ժամանակի ուրեմն իրավական գնահատական տալ այս մարդկանց գործողությունների վերաբերյալ։ Հարկ չեն համարել։ Քաղաքական համակարգը չի կարողացել արձագանքել եւ քաղաքական գնահատական տալ այս մարդկանց ուրեմն վարքագծի վերաբերյալ։ Բայց լավ, հələ ազգային դատարանը մի կողմ, բա միջազգային դատարանի։ Այո։ Դա վճիռ էր ոչ միայն մարտի 1-ի դեպքերի նկատմամբ։ Եվ նախորդին վարչապետը փաստորեն դրա մասին Այո։ որ մարտի 1-ի գործով միջև պատիժ չլինի։ Այո, մարդիկ մարդկանց մոտ արդարության զգացում չի լինի։ Բայց ներողություն, դա նաև դատավճիռ էր ոչ միայն այդ դեպքերի հետ կապված, այլև դատավճիռ էր այն բանի հետ կապված, որ պետությունը 18 տարի անկարող է այս հարցին տալ այն, ինչը ասում է, քանի դեռ։ Ինչքան դեռ։ Ինչն է խանգարում։ Ուրա դատախազության հայտարարությունը, ասենք, ինչպես է այդ դատավճիռն իրականացվելու։ Ինչու չեն զեկուցում հարկատուներին, ժողովրդին, քաղաքացիներին դրա մասին։ Այս արձանագրումների հետ մենք ինչ անենք, հա, մինչև եթե քանի դեռ հասկացանք եւ սրանք հարցեր են։ Եվ սա կարևորագույն առաջնահերթություն է, ընդ որում եւ արտաքին քաղաքական, եւ ներքաղաքական։ Ռուբեն, երեք հենց դրա մասին էի Այո։ խոսել, մենք ժողովրդի հետ շփումներում ֆիքսում ենք, որ անվտանգության հարցերը Երբ? ամենապահանջվածն են
արդարության հետ կապված հարցերը շարունակում են օրակարգում մնալ, բայց արի մի հատ ազնիվ իրար հետ քննարկենք։ Եթե մենք ներսում չենք կարողանում այդ խաղաղությունը եւ անվտանգությունը հաստատել, որտեղ ես կարծում եմ, որ պետության անվտանգության առաջվում նաեւ ներքին արդարադատության հարցերը։ Եթե դատական համակարգը չի աշխատում, մարդիկ արդարության չեն կարողանում հասնել դատական համակարգ։ Այո։ Ոնց է ի վիճակի այդ պետությունը ունենալ այնքան իմունիտետ, այնքան դիմադրողություն, այնքան կարողություն, որ կարողանա օրինակ արտաքին մարտահրավերներին դիմագրավի եւ անվտանգության ապահովման իր բաժին պատասխանատվությունը կարողանա իրականացնել։ Ուրեմն պետության արտաքին հանձնառությունները ինչպիսին օրինակ, չգիտեմ, միջազգային պայմանագրերով մեր ֆունկցիան է, հա, ապահովել ռեգիոնալ անվտանգություն եւ կայունություն։ Դա առանց ներքին այդ կարևոր ինստիտուտների աշխատանքի, առանց ներքին արդարության հաստատման, դա ուղղակի անհնար է։ Տես մենք քանի անգամ ֆիքսել ենք, որ այո, բարեբախտաբար նոր պատերազմի վտանգը էապես նվազել։ Բայց մարդկանց հետ որ խոսում ենք, թիվ մեկ խնդիրը շարունակում է մնալ անվտանգություն։ Ինչի համար։ Վարչապետն ասում է 23 գլխով էին իրենք հանդես գալիս, մենք հատ-հատ գլուխները կտրեցինք, մնաց 3-ը։ Այդ Պուտինի գլուխները քանի Հայաստանի ներսում են եւ քանի այդ արդարադատությունը չի աշխատում, իսկ Պուտինի գլուխները մեզ շարունակում են սպառնալ, մարդիկ հասկանալու են, որ անվտանգությունը այո վտանգի տակ է, սպառնալիքի տակ է։ Եվ երբ որ Հայաստանը Չէ, բայց հասկանում եք, չէ, մարդկանց մոտ բնական ենթագիտակցական բան կա։ Եթե դու այս հարցը չես կարողանում լուծել, դու ոնց կարող ես ավելի մեծ հարց լուծել։ այո, Եթե դու չես կարողանում Քոչարյանին, Ծառուկյանին եւ Սամվել Կարապետյանին իրենց հասանելիք պատժի ենթարկես, դու ոնց կարող ես ավելի մեծ նպատակներ առաջ դնել։ Ասում են Պուտինը չի թողում, որ Քոչարյանին նստացնես։ Այդ Պուտինը չի ուզում, որ Հայաստանը խաղաղություն։ Բնական է։ Եթե դու Քոչարյանի հարցը չես կարողանում լուծել, ո՞նց ես խաղաղության հարցը լուծել։ Կմնա զուտ լոզում։ Մարդիկ էլ կսկսեն կասկածել այդ խաղաղությունը արդյոք անշրջելի է թե ոչ։ Մենք հիմա տեսնում ենք թրիփի հետ կապված հենց Միացյալ Նահանգներից պատվիրակությունը հենց հիմա Հայաստանում աշխատում։ Այսօր Ռուսաստանն երկու ոտը դրել մի կոշիկ, ասում է չեմ տալիս ՌԺԴ-ի կոնցեսիոն։ Չեմ տալիս եւ վերջ, կապակցվածություն չպետք է ունենաս։ Հայաստանն իր մրցունակությունը չպետք է բարձրացնի այս միջազգային պրոյեկտը։ Եվ պետք է լինի փակուղի։ Այո, անանցանելի, այո, ուղղակի կույրաղիկ։ Այո, իսկ Ռոբերտ Քոչարյաններն էլ, չգիտեմ, այն հակից էլ, հա, BRICS, Ռուսաստան, Չինաստան եւ այլն, թող փայ մտնեն, թող փչացնեն, սա են ուզում։ Եվ պետությունը պետքա դիմագրավի դրա, դիմագրավում, հա։ Չգիտեմ։ Պետությունը ինչի չգիտես, եթե տարական պետության անվտանգության հարցերը, ներքին քաղաքական անվտանգության հարցերը չեն կարողանում լուծել, ավելի մեծ հարցերը չեն կարողանում։ Այո։ Հիմա ռուսները տեսնում են, եթե Քոչարյանին դու չես կարողանում պատասխանատվության կանչես, ուրեմն դու ուշ չես կարող համապատասխան ունենալ ռուսական կոնցեսիայի հարց բարձրացնել։ Այո։ Ռուսները շատ լավ հիշում են, որ 2018 թվականին քննչական մի քանի օրվա գործողությունների արդյունքում հայտնաբերված 60 միլիոնի խախտումները հիմա կարող են տասնապատվել, եթե համապատասխան աուդիտ կարողանաս մի հատ մցել այդ ընկերություն եւ ոնց որ հեցի պարագաներ, այնպես էլ ուրեմն ռուսական երկաթուղին, այո, կունենանք այդ խախտումները։ Հիմա հետընտրական զարգացումների վերաբերյալ ահա, հետընտրականի հետ կապված։ Իրականում այս ուժերի հույսը ոնց որ ընտրությունները չի։ Այո, չեն դիմանում։ Ուզում են կենտրոնանալ հետընտրական զարգացումների վրա, ընդհուպ միջև, եթե պետք է նոր մարտի 1 ու հոկտեմբեր 27 կանենք, այդ թվում նաև մենք տեսնում ենք, որ ռազմաբազայի
շուրջը մասնակցություն կա, այո, այս այո։ գործընթացներում ներքաղաքական դրանում մասնակցում են նաև հայ եկեղեցականները, ուրեմն ռազմաբազայի հոգևոր, այսպես կոչված Այն ածեց Տիմոֆեյ դարձած մեր նախկին հայրենակիցը, իսկ դա նշանակում է ռուսական ռազմական հետախուզության ներգրավում այս process-ներում։ Այստեղ ես կարծում եմ մեր հատուկ ծառայությունները հակահետախուզական լրջագույն գործունեության դաշտ ունեն եւ վստահ են, որ կարող են դրա դեմն առնել ու այդ շոշափուկները հենց քոքից կտրել։ Բայց մյուս կողմից էլ, այո, նրանք հետընտրական զարգացումների վրա են սկսել արդեն այդ պլան B-ն կառուցել եւ դա սկսել են բարձրաձայնել, որովհետեւ սա ի վերջո մարաթոն է։ Եթե մարդու ուղեղը ծանծաղ է, ասելիք ի սկզբանե չկար, ամենօրյա ռեժիմով դա ցույց տալը, դա մեծ բարոյական ճնշում է եւ մարդիկ չեն դիմանում։ Հետևաբար տրամաբանությունը հետևյալն է, փաստարկներս վերջացան կանցնեն բռունցքների։ Շատ པարզ մարդկային տրամաբանություն է, հա, նման մանր քրեական կոնտինգենտի տեսակետից։ Եվ այո, մենք պետք է Զատուլինը հայտարարում է, որ մենք ընտրությունների արդյունքը չենք ճանաչելու եւ Փաշինյանը եւ այլն եւ Զուգանովն էլ որ էլի շատ հետաքրքիր են ռուսերեն ասած падվոդկա է անում, չէ՞, որ նույնիսկ եթե անկախ արդյունքներից Փաշինյանն էլ չպետք է գա Մոսկվա։ Դա ասում է Ռուսաստանի, այսպես երկրորդ քաղաքական ուժի ղեկավարը, որը միշտ եղել է Կրեմլի տակ եւ բարձրաձայնել բաներ, որը ասենք Կրեմլը պատեհ չի համարել, իրեն հարմար չի համարել, այո։ Զատուլինը չի, այնպես էլ Զյուգանովը չի, սա հավաքական Պուտինի հերթական բերանները, այո, Լուկաշենկոն էլ գումարած։ Ռուսական գլուխները, ինչպես Պուտինի գլուխները Հայաստանում ունեն։ Ուրեմն այս իմաստով ես հատկապես ուզում եմ նշել, թե ինչքան կարևոր է մեր քաղաքական ուժի նոր ազգային ժողովում, նոր 9-րդ Գերման ազգային ժողովում եւ որքան հնարավոր է այդ հետընտրական process-ների նաեւ հնարավոր զգացումը թույլ չտալու եւ ընտրություններում նաեւ հետընտրական process-ներին կարևոր դերակատարություն ստանձնելու որտեղ նաեւ ընդդիմությունը, նոր ընդդիմությունը կարող է թույլ չտալ, որ հետընտրական զարգացումները ուրեմն արյունահեղության հասնեն։ Այո, փաստորեն։ Իսկ մենք գիտենք, որ այս ուժերի հետագիծը առնվազն չի բացառում նաև արյունահեղություն։ Օրինակ Ծառուկյանը մասնակցել է մարտի 1-ի պարապած տղա է։ Այո։ Ջարդին ժողովրդի։ Այո։ Կանդազը այս Սամվել Կարապետյանի պաշտպանության նախարար կոչվողը մարտի 1-ի անձնական մասնակցությունը մարդկանց գնդակահարելու հրամանատար։ Հիմա այս մարդիկ հետընտրական process-ներ են մտածում իրագործել։ Դե Ռոբերտ Քոչարյանն ու դաշնակներն էլ չեն։ Այո, Ռոբերտ Քոչարյանը դրանց բոլորի պարագլուխն է, մարդակեր եւ մարդասպան։ Հիմա մեր նման քաղաքական ուժերը, որոնք իրական ընդդիմություն լինելու հայտ են ներկայացրել, այդպիսի զարգացումներում կարող են ուղղակի ճակատագրական ազդեցություն ունենալ։ Թողել մի կուսակցության վրա այս ամբողջ պատասխանատվությունը, այսինքն պետությունը լրիվ մենակ թողնել այս բորենիների առաջ, պատկերացնում եք, թե ինչ հետևանքներ կարող են ունենալ։ Հետևաբար, այո, հեղափոխությունը 18 թվականին իշխանությունը վերադարձրեց ժողովրդին։ Սակայն 26 թիվը այս ընտրությունները դա մի ակտ է, երբ ընդդիմությունն է վերադառնալու ժողովրդին։ Նաև, որովհետև չի կարելի ընդդիմությունը հանձնել Պուտինին։ Եվ ես վստահ եմ, որ Հայաստանի քաղաքացին դա հասկացել է, որ ինքը իշխանություն ունի թե մեծամասնության, թե պետք է ունենա փոքրամասնության վրա։ Դե այո։ Մեր խնդիրն է հետ վերցնել, այո։ ձեռքից Այո։ ընդդիմությունը եւ դա էլ պիտի լինի ժողովրդին։ Այո։ Ժողովուրդը ոչ միայն իշխանության տերն է, նկատմամբ պիտի ունենա իշխանություն, այո, այլև ընդդիմության վրա։ Այո։ Այսօր ժողովուրդը, մեր ժողովուրդը չունի ընդդիմության նկատմամբ։ Այո։ Որևէ լծակ, որևէ իշխանություն։
իշխանության 1/3-ը ըստ էության Շան փայա, Պուտինի փայ։ Այո։ Եվ մեր խնդիրն է այդ իշխանության 1/3-ը վերադարձնել ժողովրդին։ Եվ այս Պուտինի պրոքսիներին վտարել քաղաքականությունից, թե դե ֆակտո, թե դե յուրե, այո, օրենք է պետք Հայաստանում։ Դրա հետ կապված ժողովրդավարությունը պաշտպանող, իսկ մենք որպես օրենսդիր այնտեղ հետևապես ունենք անելիք նաև օրենսդրական մասով ժողովրդավարությունը պետք է լինի բռունցքներով եւ պաշտպանի ժողովրդավարությունը իր թշնամիներից, որպեսզի նաև որոշ մարդկանց մոտ տպավորություն եւ որոշ ուժերի մոտ տպավորություն չստեղծվի, որ ժողովրդավարությունը դա թույլ կառավարման համակարգ է։ Ամենաթողությունը, չգիտեմ։ Դա շատ կարևոր արձանագրում է եւ կարծում եմ, որ այս իմաստով հետաքրքիր է նաև արևմուտքից եկող կարևոր արձանագրում։ Շատ կարևոր բան, երեք Եվրոպայի խորհուրդն է, այդ պասեն, ԵԽԽՎ-ն։ Դրանից առաջ Եվրամիությունը։ Դրանից առաջ Եվրամիությունը։ Այո, ձեռքներդ հեռու հայկական ժողովրդավարությունից եւ Հայաստանի ընտրություններից։ Պաստորեն Եվրամիությունը ֆիքսում է, Եվրոպան, ոչ միայն Եվրամիությունը, ֆիքսում է, որ Հայաստանում ժողովրդավարական ընտրությունները թիրախավորված են ժողովրդավարության թշնամիների կողմից, որոնց տանիքը Ռուսաստանն է։ Այո, եւ անձամբ Պուտինը բնականաբար։ Այո, Ռուսաստանն այսօր վերածվել է այս մուտացիայի արդյունքում ֆաշիստական ռեժիմի եւ այն ունի մեկ առաջնորդ, մնացածը նրա պուդելներն են։ Եվ այո, այդ մարդը անձնական դերակատարում ունի այս ամենում։ Մենք պետք է հասկանանք։ Մի մարդ, որը այսօր հետախուզման մեջ է իր սերիական հանցագործությունների համար եւ մարդկության դեմ գործած հանցագործությունների համար։ Եվ այսօր որոշ մարդիկ խոսում են դաշնակցային հարաբերությունների, երաշխավորի, բալանսավորել, չգիտեմ, ստորակետով Ռուսաստանի անվանումը ստորակետով իշարասալ երկրների անունը դնում են դե հավասարակշռված, նախշազարդումը, այդ երկրները քողարկելու համար են, որ այս ամեն ինչ Ռուսաստանի համար է, այո, անձամբ Պուտինի համար է, իհարկե, միայն Հայաստանը այլ պետության մաս դարձնելու համար է, այո, մի շարլատան արգորձնախարար կար, այո, վզին կապեն որպես երաշխավոր, այո, Հենա 10 տարի Քոչարյանի օրոք մի շարլատան արտգործնախարար կար, մեծ կոմպլեմենտարիզմ էր կերակրում, ինչի մասին է այդ ծխածածկույթ, ամեն ինչ Ռուսաստանի տակ դնելու համար։ Արդյունքում մենք տեսանք, որ արևմուտքը մեզ ուղղակի ընկալում է որպես Ռուսաստանի վասալ, իսկ Ռուսաստանի մոտ էլ մենք դարձանք անզոր։ Վերջի վատությունն էլ արեցին այս երկաթուղու հետ կապված, որ մենք մինչև հիմա դե մարտի 1-ից առաջ վերջինը էլի օրացուցային հետո էլ ա եղել Քոչարյանի օրը հետո ունեցել ենք զենքի սպառազինության վաճառք Ադրբեջանի, հետո ունեցել ենք 2013 թվականի սեպտեմբերի 3-ի հայտնի խայտառակությունը, որից մինչև հիմա ուշքի չենք կարող անցնել, հետո ունեցել ենք քարորյա պատերազմ, հետո ունեցել ենք 44-օրյա պատերազմ, էլ ինչ պիտի լիներ, որ մենք որպես ռուսների վերջին մեղք հասնենք հերիքը էլի, հա, հերիքը, փակում ենք այս էջը, գնում ենք առաջ, և գնում ենք առանց ձեզ, սա ամենակարևորն է։ Կամ առնվազն գնում ենք մեր պայմաններով, և դուք պիտի այդ պայմաններին հաշտվեք այդ պայմաններով։ Որը էլի է ստեյության առանց ձեզ է, հա, ձեր դեմ չի, բայց առանց ձեզ է։ Գնացեք սպահվեք ձեր գործերով այ մարդ, գնա տու ապսեն հանգցելու, պիտի աշխատենք մյուս գործընկերների, մյուս դաշնակիցների հետ, մյուս ուղղություններով, որպեսզի այլընտրանքներ ստեղծենք Լարսին եւ այն մենաշնորհներին, որ Ռուսաստանը ունի տնտեսական լծակներ։ Բա շատ կարևոր բան կա, որ Թուրքիայի հետ, այո, փաստորեն մենք արդեն երկկողմ առևտուրն այլևս արգելքի տակ չէ,
Թուրքիան հանել է այդ ամենը, հաջորդիվ, այո, արդեն լոգիստիկայի ազատությունն է լինելու Եվ մենք ըստ էության սահմանի խոսել ենք, բացում։ որ Այո, կարող է դիվանագիտական հարաբերություններ չլինեն, բայց Նույնիսկ։ Թուրքիան պիտի մեզ տրանզիտ Այո։ տա դեպի Եվրոպական միություն եւ դեպի ծոց, Այո։ դեպի արաբական երկրներ։ Այո։ Մենք այսօր Իրաք եւ Եգիպտոս հասնելու դժվարություն ունենք։ Այո։ Եվ Թուրքիան այդ իմաստով մեզ համար կարող է մեր ապրանքների համար, որոնք դեռ չեն համապատասխանում եվրոպական ստանդարտներին, շատ հանգիստ կարող ենք ուրեմն Միանշանակ։ այլընտրանքներ ունենալ։ Հենց այդ այլընտրանքներ ունեցանք, Վերջան- ռուսական լարսը երբեք չի փակվի։ այո։ Կանգնելու են այն մատրյոշկայի այն կակոշնիկներով էստի համեցեք անել։ Խնդրելու են, այո։ Գիտենք չէ դրանց։ Մանր քրեականները հենց մի հատ հարված են ստանում, ասում են իզվինի դրուգ։ Վերջ, սա է։ Ծառայության բերումով Հա, իհարկե։ Ռուսաստանում ծառայել եք։ Այո, շատ լավ։ Լավ, Ռուբեն, մենք արդեն հասնում ենք Արարատ, շուտով զանգակատուն գյուղում, բնակավայրում կհանդիպենք հայրենակիցների հետ, այսքանով ամփոփենք այս մասը Շարժվում ենք առաջ։ մեր այսօրվա անելիքների, մնացեք բարով, Համար 18